Հեռանկարի տաղավարում է հոգեբան Անջելինա Հարությունյանը, շնորհակալություն Անջելինա։ Ես եմ շնորհակալ հրավերը։ Կորոնավիրուս, դրա հետ կապված ձեր պրոֆիլի մասնագիտության կարիքը կա թե չկա, անելիք ունեք։ Անելիք միանշանակ ունենք, որովհետև ինֆորմացիայի տեղատարափը այնքան մեծ է, որ մարդիկ խուճապի են մատնվում եւ այստեղ իսկապես անելիք ունի հոգեբանը։ Ինչ եք անում։ Ասում եք խուճապի մի մատնվի։ Միայն խուճապի մի մատնվի ասելը շատ քիչ կլինի իրականում։ Շատ կարևոր է գիտակցել, որ պետք է պահպանել թե սանիտարական եւ թե հոգեբանական հիգիենան։ Սանիտարական հիգիենան դե արդեն խորհուրդ ենք տալիս հետևել ԱՀԿ-ի, այսինքն առողջապահության համաշխարհային կազմակերպության եւ առողջապահության նախարարության ցուցումներին, երևի չկրկնվեմ, հա, ձեռքեր հաճախ լվանալ, օդափոխություն եւ այլն, եւ հոգեբանական հիգիենան, այսինքն համացանցում ինֆորմացիան շատ մեծ քանակով է այսպես, եւ փոխարեն նրա փոխարեն, որ ինֆորմացիա տարածեն, մեկնաբանեն, քննարկեն, դրա փոխարեն խորհուրդ են դալացի ուղիղ տեղ ընդունել։ Այո, այսինքն զտել այն ինֆորմացիան, որը որ ստանում են մարդիկ, եւ խորհուրդ ենք տալիս ավելի հաճախ եւ ժամանակ անցկացնել իրենց ընտանիքի անդամների հետ, լսել միմյանց, շփվել իրար հետ, և նմանատիպ խորհուրդներ ենք տալիս։ Օրինակ կարելի է ասել մարդկանց, եթե օրինակ իմ պարտականությունների աշխատանքային մեջ, պարտականությունների մեջ չմտներ, ես Facebook չէի մտնի կամ մտնեի օրը ասենք 15 րոպե, կարելի է մարդկանց խորհուրդ տալ, որոնք առանց այդ էլ լուրերը կիմանան, կարևոր լուրերը միևնույն է կիմանան, րոպեն մեկ չմտնել այդ սոցիալական ցանցերը։ Այո, հենց այդ խորհրդի մասին է խոսքը, որ պետք չէ անդադար թերթել այդ ինֆորմացիաները Facebook, ցանկացած սոցիալական ցանցեր եւ փնտրել նոր եւ նոր ինֆորմացիա, որովհետեւ ինֆորմացիայի այդ տեղատարափը, հատկապես բացասական ինֆորմացիան մեզ մոտ առաջացնում է, մարդկության մոտ առաջացնում է սթրեսային ռեակցիաներ, իսկ տևական սթրեսները բերում են իմունիտետի դիմադրողականության անկմանը, եւ օրգանիզմը առավել ընդունակ է վիրուսների եւ տարբեր ինֆեկցիաների ընկալելուն։ Դուք ասում եք խոճապ առաջացնել, բայց ասել թե ինչն է խոճապ առաջացնում, լավ, բացասական ինֆորմացիան հասկացանք, բայց ընդհանրապես սահմանել թե ինչն է առաջացնում եւ ինչը չի առաջացնում, ես օրինակ կարող եմ միայն աչքաչափով ասել, այսինքն դա բավականին սուբյեկտիվ բան է։ Մասնագիտական տեսանկյունից միանշանակ չենք կարող ասել ինչն է խոճապ առաջացնում, ինչը ոչ։ Խոճապ առաջացնում է եւ դեզինֆորմացիան եւ ինֆորմացիայի շատ լինելը։ Այստեղ շատ կարեւոր է տարանջատել, ինչը մեզ վերաբերվում է, ինչը ոչ։ Պետք չէ ժամանակից շուտ խոճապի մատնվել եւ խնդիրը լուծել, ռուսերեն ասված, պրիմերե պաստուպլենիա։ Հա, այսինքն հրատապ ինչ-որ ռեակցիաներ տալ, հա, այն ինֆորմացիային, որը դուք ստանում եք։ Այո, հրատապ ռեակցիաներ պետք չէ տալ եւ պետք է ավելի շատ այլ զբաղմունք գտնել, այլ հետաքրքրություններ, քան թե ինֆորմացիային հետևելը եւ խուճապի մատնվել։ Համաճարակը մարդկանց ավելի բարի է դարձնում, թե ավելի չար։ Հետաքրքիր հարց է։ Միանշանակ բարի է դարձնում, թե չար, չենք կարող ասել, բայց շատ հետաքրքիր դիտարկում կարաչարկեմ, որ այլ կողմից դիտարկենք, որ ցանկացած դժվարություն, համաճարակ այս ստեղծված իրավիճակը անվանենք դժվարություն, ցանկացած դժվարության հաղթահարում մեզ ուժեղ է դարձնում, եւ միասնականությունը մենք որոշ խմբերում տեսնում ենք միասնականություն, ինչը որ նպաստում է այս համաճարակի հաղթահարմանը։ Այսինքն ենթադրենք, խանութում մարդը դիմակով առևտուր է, դիմակով է հայտնվում,
կարող է այսպեսի ռեակցիանել, այդ վախկոտը խուճապ է առաջացնում, եթե առանց դիմակի, իսկ եթե առանց դիմակի է, կասեն դե, այդ ինչ է, առանց չէ առանց դիմակի այստեղ մտել, չի վախենում, մեզ վարակի, այսինքն երկու դեպքում էլ կարող է մարդը բացասական ռեակցիա առաջացնել. Կարող է բացասական ռեակցիա առաջացնել, բայց մարդկությանը հորդորում եմ, կոչ եմ անում առավել հանդուրժող լինել, որովհետև ունենք բնակչության մի մաս, ովքեր որ ունեն ռեսպիրատոր տարբեր խնդիրներ և հնարավոր է ուղակի չեն կարողանում այդ դիմակները կրել։ Ընդհանրապես մարդկանց ռեակցիան, հա, դու իմ կողքը մի կանգնի, դու ինձ կվարակես, թե այնուամենայնիվ, եթե նույնիսկ դու վարակակիր ես, այնուամենայնիվ դու մարդ ես, արի ես քեզ մարդկայնորեն հրաբերեմ։ Այո, պետք է մենք հումանիստական մոտեցում ցուցաբերենք և իհարկե դիստանցիան պահպանելով հիգենիկ նկատառումներից ելնելով պետք է այդ հեռավորությունը պահպանել, պետք չէ ձեռքով բարևել, համբուրել, նույն բաժակից օգտվել կամ գթալից, պետք է գուցե ժամանակն է վերանայել սկզբունքները և մոտեցումները և չդիտարկել դա որպես զզվանք կամ խուսափում, փոխարինել հիգիենա և կանխարգելում բարերով։ Այսինքն այսպիսի խնդիր կա, որ եթե ես ձերքով չեմ բարևում կամ եթե ես դիմակով եմ մտնում խանութ և այլն, ես դա անում եմ ոչ միայն ինձ համար, այլև անում եմ, որպիսի չդառնամ մի օղակ վարակը տարածելու։ Միանշանակ, մենք պետք է մտածենք և սեփական անձի համար, և հասարակության համար, դրա համար ենք կոչ անում հենց լինել ընդհանրական, լինել միասնական, որպեսզի կանխարգելենք և մեր վարակումը սեփական և հասարակության։ Ինչպես պետք է պետությունը խոսի քաղաքացիների հետ այս էքստրեմալ վիճակում, այսինքն պետք է նրանց զգուշավոր ինչ-որ նախազգուշացումներ անի, թե պետք է նրանցից ինչ-որ բաներ պահանջի, ինչ ընտանացիով պետք է խոսի պետությունը։ Կարծում եմ հստակ կետեր պետք է նշվել, նշվի, թե ինչ պետք է անել և ինչ չպետք է անել։ Հիմա կարծում եմ, որ մեդիադաշտում մենք տեսնում ենք կառավարության կողմից որոշ ցուցումներ, որոնց որ մարդիկ աշխատում են հետևել։ Իրոք հետևում են, մարդիկ հետևում են այդ պետության հորդորներին մեծամասնությունը, ասենք թե։ Այն իրականությունում, որտեղ որ ես եմ գտնվում, տեսնում եմ, որ հետևում են և հետաքրքիր է բավականին, այստեղ այլ տեսանկյունից դիտարկելը նաև ծնողներին եմ անընդհատ ուշադրությունը ծնողների ձևեռում եմ նրա վրա, որ եթե մանկուց այս հորդորները, օրինակ ԱՀԿ-ի կամ առողջապահության նախարարության հորդորները, խորհուրդները, եթե իրենք սովորեցնեն հիգենայի պահպանումը, ինչպես պետք է փրշտալ անձեռոցիկի կամ արմունկի մեջ, պետք է սենյակը օդափոխել, հաճախ առատ հեղուկներ օգտագործել։ Այսինքն դա պետք է անել անկախ կորոնավիրուսից։ Անկախ կորոնավիրուսից պետք է սա իրականացվի և հիմա շատերը չգիտեն դրա մասին, սովորում են և չկա չարիք առանց բարիք, ինչպես ասում են, շատերը նոր սովորում են պահպանել այդ հիգիենայի կանոնները։ Ես օրինակ չգիտեի, որ պետք, ինչպես է պետք իրականում ձեռքերը լվալ, որ պետք է 20 րոպե լվալ և հետո այս 4 մատները առանձին, մի մատը առանձին, այսպիսի շարժումներ, ես մինչև հիմա չգիտեի, նոր այդ կորոնավիրուսի պատճառով իմացա, բայց որ անցնի դա, ես կշահունակեմ արդեն սովորույթի ուժով կշահունակեմ հենց այդպես վարվել։ Հենց դրա մասին է խոսքը, որ մարդիկ ցանկացած իրավիճակում նոր բան պետք է սովորեն, այսինքն ստեղ ոչ թե մենք պետք է խուճապի մատնվենք, այլ տեսնենք, թե ինչ կարող ենք սովորել այս իրավիճակում, հետագայում նմանատիպ խնդիրները հեշտությամբ հաղթահարելու նպատակով։ Իմ տպավությամբ երիտասարդները այնուամենայնիվ ավելի հակված են պատասխանատու սոցիալական վարքին, քան մեծահասակները, որովհետև գուցե այն պատճառով, որ մենք մեծացել ենք պետության
բացակայության, սեփական պետության բացակայության պայմաններում, իսկ նրանք հասկանում են, որ դա իրենց պետությունն է։ Դուք, այսինքն։ Չեմ կարող այդպես գրադացիա անցկացնել, միանշանակ ասել, որ երիտասարդները առավել ընկալունակ են եւ պահպանում են։ Բոլոր շերտերում էլ նկատվում է այս համախմբվածությունը եւ աշխատանքը։ Իզոլացման մասին, հա, մեկուսացման մասին, 4 պատի մեջ 2 շաբաթ նստելը, դա ստրեսային է։ Դա ստրես է մարդու համար։ Ոմանց համար, հիմա մենք աշխատում ենք նաև մեր այցելուների հետ on-line հարթակում։ Ես աշխատում եմ ժեստ հոգեբանական կենտրոնում եւ առանց հիմնարկ այցելելու մենք on-line հարթակում իրականացնում ենք նույն ռեժիմով, նույն աշխատանքի ծավալով մեր աշխատանքը լիարժեք իրականացնում ենք։ Եվ շատերի համար ստրեսային է, սակայն պետք է այս ժամանակն էլ ճիշտ օգտագործել եւ վերանայել սեփական սկզբունքները, մտքերը եւ գուցե այս ժամանակը տրված է նրա համար, որպեսզի ավելի շատ կարողանան մարդիկ շփվել, հաղորդակցվել իրենց ընտանիքի անդամների հետ։ Եթե ինքը ընդհանրապես մեկուսացված է, եթե ինքը եկել է ենթադրենք Իտալիայից եւ նրան տարել են հյուրանոցի սենյակ, որտեղից նա դուրս չի կարող գալ, դա ճնշում է մարդուն։ Դա ինչ որ չափով ճնշում է մարդուն, բայց նույն պայմաններում եւս մարդը կարող է զբաղվել ինչ որ մի զբաղմունքով։ Այսինքն ինքը ժամանակ ունի զբաղվելու այն աշխատանքով, գործով, որին ժամանակ չէր գտնում, երբ որ ինքը գնում էր աշխատանքի։ Օրինակ նույն գիրք կարդալը։ Շատ լավ կլներ իհարկե։ Ընդհանրապես ստրեսից դուրս գալու միջոցը ինչ-որ բան անելն է, բայց տեսեք, հիմա նաև դպրոցները չեն աշխատում, բուհերը չեն աշխատում եւ այդ հեռավարման ուսուցումը դեռ նոր է սկսվում, մի քիչ դեռ հունի մեջ չի ընկնել, մարդիկ, մանավանդ երիտասարդները, պատանիները զբաղմունք չեն գտնում, դա լավ չի, չէ՞։ Լավ չի եւ մենք խորհուրդ ենք տալիս, որ գտնեն նոր զբաղմունքի ձևեր։ Օրինակ գիրք կարդան։ Եթե նրանք սովորություն չունեն գիրք կարդալու, եթե նրանք սաղորը հեռախոսի մեջ են, նրանք սաղորը հեռախոսի մեջ էլ կմնան երերի։ Հեռախոսից բացի մենք խորհուրդ ենք տալիս նաև զբոսնել, ինչու ոչ, եթե մեկուսացված չեն, իզոլացված չեն հասարակությունից, սակայն ինքնա մեկուսացումով են զբաղվում, այսպես ասած, խորհուրդ է տրվում իհարկե զբոսնել, բայց ոչ մարդաշատ վայրերում։ Ամենատարբեր միջոցները կարելի է ձեռնարկել եւ տարբեր հետաքրքրություններ ձեռք բերել հենց այն շրջանում, երբ որ իրենք անելիք չունեն։ Նմանատիպ օրինակ է, երբ որ մարդ փորձում է գտնել ինչ-որ ելքեր, որ չի ուզում ձեռքերը ծալատ նստել, նա գնում է խանութ եւ զուգարանի թուղթ է առնում, ուրեմն մի քանի տոպրակ տանում է տուն։ Դա ձև է, այսպես ասած, ինչ-որ զբաղմունք գտնելու։ Չի ասի, որ դա ձև է զբաղմունք գտնելու, սա պաշտպանական մեխանիզմ է եւ մարդիկ պահեստավորում են այն պարագաները, որոնք որ հաճախ իրանում են։ Իրենց թվում է, որ պետք կգան։ Այո։ Բայց իրականում պետք չեն գա։ Հետո պետք կգա։ Պարզ է։ Ընդհանրապես հայրս համախմբվում ենք, հա, վտանգի դեպքում։ Մարդիկ ձեր տպավորության զգում են վտանգը։ Ինչ ասել է, զգում է վտանգ։ Այսինքն ապրիլյան պատերազմի ժամանակ ենթադրենք, մեր ազգը համախմբվել է, որովհետև պարզ է, պատերազմ է, թշնամի է, հարցակում է, մարդիկ են զոհվում եւ այլն։ Կորոնավիրուսի վտանգի չափը այդպես ինչ է, մարդիկ զգում են, որ այս դեպքում էլ պետք է համախմբվել։ Զգալու մասին կարող եմ ասել, որ ինչ որ չափով եւս համախմբվածություն ես հիմա տեսնում եմ։ Կոլեկտիվներ, ընկերական շրջապատ, եւս համացանցով վերջերս 3 տեսա, որ մի խումբ երիտասարդ տղամարդիկ հավաքվել են եւ կոչ են անում տարեց մարդկանց օգնություն ցուցաբերել, այսինքն որ նրանք տանից դուրս չգան եւ խանութ գնան նրանց փոխարեն։ Սա եւս համախմբվածության ձև է։ Շնորհակալություն։ Ես Հեռանկարի տաղավորում էր հոգեբան Անջելինա Հարությունյանը։